Սիրելի քաջարանցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Ուրախ եմ շատ ձեզ տեսնելու համար։ Առաջինը, ես շատ ուրախ եմ, գիտեք, մի ավանդույթ կար Հայաստանում, որ իշխանությունը գնում էր ընտրություններին Քարոզարշավին տարբեր տեղեր, մարդիկ ասում էին ընտրությունից ընտրություն եք գալիս։ Ես շատ ուրախ եմ Մեղրիում էլ ես այդ ասցի եւ քաջարանում էլ, ես երրորդ անգամ եմ որ քաջարանում եմ, սրանից առաջ մի անգամ եղել եմ նախընտրական նպատակով, մի անգամ եղել եմ ոչ նախընտրական նպատակով եւ մի անգամ էստեղ ենք հավաքար է խոսել ենք, մի անգամ էլ վերև։ Ես շատ կարևոր է այս հաղորդակցությունը, որովհետեւ եւ այսպես շարունակվելու է եւ մենք այդ շփումները անդադար շարունակելու ենք։ Երկրորդը, քանի որ այս սովորությունն է դարձել, այդ ալկոգելը օգտագործեցի, ուզում եմ բոլորիս հիշեցնեմ, որ թու էլի մենք մեզ հենա որ հաջողվում է խուսափել, բայց եկեք այն առողջապահության նախարարության այն պլակատը, որտեղ դրած է, թե ինչա պետք անել կորոնավիրուսից խուսափելու համար, խնդրում եմ ժողովուրդ ջան, անպայման այդ կիրառեք այդ պարս կանոնները, որովհետև ձեռի միջոցով մեզնից մեկն ու մեկը կարա ուղղակի ինչ-որ վիրուս ունենա, ու տեն ձեռի միջոցով սենց փոխանցելով գնան, հնարավորինս օրվա մեջ ինչքան կարակ շատ։ Ես օրինակ հիմա նույնիսկ այնքան հաճախ եմ անում, կողքից ասում են բան, տես տարօրինակության բավարարությունն է թողնում, բայց ոչինչ, թող շատ լինի, քան թե քիչ։